Կենտրոն համայնքի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտին ու Դինամո մարզադպրոցին հարող տարածքի մաքրությունն ավարտվում է հնամաշ իրերի տոնավաճառի այս ցանկապատի մոտ։ Ցանկապատից այն կողմ աղբակույտեր են, գարշահոտություն, դրանց հարևանությամբ առևտուր անող ու նաև բնակվող մարդիկ։ Պատճառը այն է, որ այստեղ պարբերաբար աղբահանություն չի կատարվում։ Տարիներ շարունակ գրավոր ներկայացրել ենք Կենտրոն համայնքի ղեկավարին։ Միշտ ինձ պատասխանել են, որ այդ տարածքները ինչ որ մարդկանց սեփականությունն են եւ նրանք են պարտավոր զբաղվել այդ տարածքների մաքրության հարցով։ Տարածքում գտնվող կիսաքանդ շենքը որոշ տեղեկություններով պատկանում է ոստիկանությանը, մյուս հիմնական մասը այլևս գոյություն չունեցող կաթսայատների վարչությանը։ Կենտրոն համայնքապետարանում ավելի հստակեցրեցին, իրենց տեղեկություններով տարածքը հիմա քաղաքապետարանի սեփականությունն է։ Ես գիտեմ, որ քաղաքապետարանը զբաղվում է այդ հարցերով, որ ոնց պիտի լինի դրանց ճակատագիրը այդ տարածքների, դեռևս դեռ սեփականատեր կոնկրետ չկա։ Վերջին անգամ 1.5 ամիս առաջ են մաքրել, այդ տեղի համար կոնկրետ ոչ մի գումար չենք ստանում։ Աղբի կուտակման պատճառ այստեղ համարում են այն, որ տարածքում գործում է հնամաշ իրերի տոնավաճառ։ Զուտ մարդիկ իրանց առևտուրն են անում եւ հենց այդ առևտուրից եւ հենց այդ հնամաշ իրերից ստեղծվում է այտենց անբարվոք վիճակ այդտեղ։ Դες օրինակ ինչքան գալիս եմ իմ տերիտորիան մաքրում եմ։ Ինչ անեմ, չեմ կարող ապրեմ։ Էդա մարդը սպանեմ, ստեղ հասարակ նստել ենք, առևտուր ենք անում, որ գոյություններս պաշտպանենք։ Ինձ թվում է դա սան մաքրումով այդտեղ հարցը չի լուծվի։ Մենք կարանք փորձի համար մենք հեսա մի քանի օրից որ մաքրենք, դուք նկարեք եւ անցնի մի ամիս դուք գաք նույն բանը տենաք։